Այդ դրոշը պաշտելու են, պաշտելու են։ Արցախը հեսա մի քանի օրից կարող է դելիմիտացիա արդյունքում մնա Ադրբեջանին, իրանք սոս գյուղում ընտրություն են անում։ Հիմա հարգելի հայրենակիցներ, եթե դուք դուրս գաք փողոցները, դուք մի դիվանագիտական հնար կանենք, եկեք այսպեսի մի բան, դուք ստորագրահավաք անեք, որ միանում ենք Ռուսաստանին, սա միակ տարբերակն է, որ արևմուտքը, Եվրոպան, Եվրոմիությունը, Միացյալ ազգերի կազմակերպությունը կզարթնի քնից, կասես ես ինչա կապը, նախկիններին կխոսամ, հակառուսական կխոսամ, դավայ դու մեր ախպերնես, արի մի հատ էլ դու բացի, էտա Հայաստանը, միտքը էտա, իրանց ուզածը էտա, Ալիևին քնքշեն, Ալիևին ասեն, վայ դու պոպուշես, ապրես ոնց ուզես։ Բարեցեց Իրավունք TV տաղավարում հրընկալել ենք Իրավունքի եւ արժեքների գերակայություն իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Սարգիս Տերեսյանին, շնորհակալություն պարոն Տերեսյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերքին։ Ուն պարոն Տերեսյան, այս վերջին շաբաթները բուրըն ակտիվ շրջան է, հա, ի աջակցություն Ռուսաստանի բազմաթիվ ակցիաներ են տեղի ունենում, որին դուք էլ ակտիվորեն մասնակցում եք, եւ դրան զուգահեռ տեղի են ունենում հակառուսական ակցիաներ, որը այսպես ասած ամփոփվեց սասնածռերի հանրահավաքով Բևեռի, ինչ կասեք այս մասին եւ այն մասնակցության, որ հանրությունն է ունենում։ Երկրորդին անդրադառնանք իրենց հանրահավաքը, մենք ականատես եղանք, որ հանրահավաքին մենակ մասնակցում էին Ուկրաինայից եկած մոլորված ժողովուրդը, ովքեր էֆորիայի տակ մոլորված ընտրել են Զելենսկին որպես ղեկավար, իրենք են մասնակցում եւ շատ ստվար զանգված տարբեր համայնքներից, LGBT համայնքներից, այսինքն նշանակում է, որ այդ իրենց էլ օրակարգը արդիական չէ, այսօրվա մեր ժողովուրդը էլ չի ընդունում իրենց որպես քաղաքական ուժ եւ իրենց ծրագիրը հակառուսական արդեն տապալվել է, քանի որ մեր ժողովուրդը հասկացավ, որ ինչ են իրեն գեներացնում Հայաստանում վերջին 5-6 տարիները, հակառուսականություն, որպեսզի 102 բազաները հանվի, որպեսզի բոլոր հարաբերությունները փչացվի Ռուսաստանի հետ բարեկամական, եւ արդյունքում մենք թույլ լինելով եւ Ռուսաստանի կողմից ռազմավարական օգնություն չստանալով մոտակա պատերազմի ժամանակ մենք կրվենք։ Կարելի ասել իրենց առաքելությունը այդ բոլոր, ոչ միայն ԱԺԲ-ի եւ բոլոր արևմտամետ հակառուսական ուժերի առաքելությունը ստացվեց։ Հեղափոխության ժամանակ իրենք բոլորով միավորվեցին 2018 թվականին եւ այդ էֆորիա գեներացրեցին ապելություն նախկինների հանդեպ, ինչ ոչ բոլորի մոտ։ Եվ դրա արդյունքում իրենք բերեցին իրենց թեկնածուներից մեկին։ Այո, նա նաև Նիկոլ Փաշինյանն էր, սասնածռերի թեկնածուն, մյուսների թեկնածուն։ Իրենք բերեցին իրենց միասնական թեկնածուն։ Թե ինչ էր թաքնված այդ հեղափոխության մեջ, մենք արդեն բոլորս տեսանք։ Միամիտ ժողովուրդը չէին հասկանում, չէին տեսնում, թե ինչ էր լինելու, բայց արդյունքում այսօր մենք ունենք պարակտված հասարակություն, սպանված մեր հայրենիքի հայրենասեր տեսակը, ովքեր կամավոր գնացին եւ զոհվեցին թշնամու կողմից, մենք ունեցանք Ռուսաստանի կողմից նեյտրալ դիրք, չնայած Ռուսաստանի կողմից բազում առաջարկներ եղավ, բայց քանի որ այստեղ հակառուսական պրոարևմտյան իշխանությունները են, իրենք չընդունեցին թե Ռուսաստանի աջակցությունը, թե Պարսկաստանի աջակցությունը պատերազմին, չէ՞ որ նաև պատերազմները լինում են նաև ստվերային։ Այո, եթե մենք ունենայինք հայրենասեր ազգային պետական եւ ռազմական իշխանություն, մենք կունենայինք այսօր հաղթանակ, քանի որ մենք կօգտագործենք ռուսական աջակցությունը, կօգտագործենք Իրանի աջակցությունը, կբացենք գաղտնի Իրանի սահմանները, կթույլատրենք Իրանը եւս մասնակցել պատերազմին ոչինչ դեմքով, քանի որ եկեք վերլուծենք եւ բոլորն էլ գիտեն, չենք թաքցնում, որ Ադրբեջանի Պանթուրանի մեծ ծրագրերից մեկն է Պարսկաստանը քանդել է, եւ Պարսկաստանի այդ հյուսիսային մասը, որը իրենք համարում են ադրբեջանական, ատրպատականը, դա այդպես չէ, բայց իրենց ստեղծված պատմության մեջ դա կա, իրենց գերնպատակն է ատրպատականը Թավրիզ մայրաքաղաքով միացնել Ադրբեջանին, եւ դա հենց ստրատեգիական նշանակություն է, հենց Արցախը Պարսկաստանի համար, Պարսկաստանը պատրաստ էր ոչ իր դեմքով, բայց ամեն ձև պատերազմը մեզ օգներ, որպեսզի մենք հաղթենք, բայց քանի որ Հայաստանի իշխանությունները գտնվեցին
Թե միամիտ ասեն, թե ոչ հայրենասեր ասեն, թե անունակ ասեն, թե անփորձ, թե հետագայում նոր իշխանությունների ժամանակ այդ բոլորը կբացահայտվի, կտեսնենք, բայց արդյունքում եղավ, որ իրենց օգնությունը մենք չստացանք, մեր զինվորները չստացան, թե Ռուսաստանի օգնությունները նաև։ Այսօր նաև Բևերն է դեմ այս իշխանությանը, սա պարզապես իմիտացիա է, այո, միանշանակ իրականում իրենք դեմ են։ Իմիտացիա է, միանշանակ ես բազում հաղորդումների ժամանակ, ձեր մոտ առաջի անգամ, բայց տարբեր հաղորդումների ժամանակ ես բացատրում եմ, թե ինչպես են գլոբալիստները ներխուժում մեր նման մոնոլիթ երկրներ։ Այսինքն, իրենք ստեղծում են տարբեր օջախներ, այսինքն, ստեղծում են ազգային թև, ստեղծում են լիբերալ թև, բոլոր ժողովրդի մտածելակերպը, որ ամեն մի ժողովուրդ որ կողմը կգնա կընտրի, իրենք այդ բոլոր այլընտրանքների օջախներն ու կուսակցությունները հասարակական կազմակերպությունները ստեղծում են։ Այսինքն, ինչ է դուրս գալիս, եթե ժողովրդին կկարողանան ատելության այդ քողի տակ բևեռացնեն դեպի ազգային, ազգայինում, ինչպես Ուկրաինայում եղավ, չէ՞, ասենք բենդերները եկան իշխանության, բայց իրանք ցույց տվեցին, որ ահա նայեք ինչ պոպուշ սիրում Զելենսկիա, բայց Զելենսկի նպատակը մեկն էր, ոչ թե Ուկրաինան, այլ հակառուսական ՆԱՏՕ-յացնելը, Ուկրաինան թշնամացնելը, երկու ռուս էթնոժողովրդին իրար դեմ, դա հենց որ արևմտյան ծրագիր է, նույնը մեր մոտ։ Հիմա կային տարբեր օջախներ, որոնք փորձում էին նույն բանը անել, այսինքն, եթե Նիկոլ Փաշինյան դեմքով ինքը չկարողանար ավարտին հասցնել հեղափոխությունը, կանային սասնածռերը, կաներ Զարուհի Փոստանջանը, Արման Բաբաջանյանը, Լուսավորի Մարուկյանը, Արամ Զավենի Սարգսյանը, բոլորը գլոբալիստական կառույցներ էին, որոնք նույն բանն էին անում, իրենք բոլորը մի նպատակ էր, իշխանափոխություն արևմտյան ծրագրերի իրականացնում։ Փաստորեն այսօր էլ են այս ձեր նշած ուժերը հերթի մեջ, այսպես ասած։ Այո, միանշանակ, եթե մեր ժողովուրդը օրինակ հավատա, բայց ես մտածում եմ, որ արդեն մեր ժողովրդին բավականաչափ մենք բացատրել ենք, ինչ է նշանակում աշխարհակահաղաղակականություն, բևեռացումները երկրի արևմտյան արևելյան, եւ արդեն իրենք չեն վստահելու, չեն խապնում, ինչպես մենք խապնուվեցինք մի ժամանակ։ Իրանց ծրագիրը այն էր, երբ որ Նիկոլ Փաշինյան, այսինքն ԿՊ-ն, իր ծրագիրը կվերջացնի, երկրորդը կգան օրինակ ազգայնականները իբրև փրկիչներ, կգային եւ իրանց ծրագիրը կշարունակեն, ապա ռուսականություն 102 բազաները հանեն, այդ նույն այդ իրանց ծրագիրը, որ ատելություն են սերմացնում մեր դարավոր բարեկամների Ռուսաստանի հետ, ռազմավարական մեր ընկերների հետ, իրենք անգամ այնքան ստոր են, որ օրինակ Լենինի, չէ, Լենինի հեղափոխությունը, ասում են, դա ռուսն արել, ռուսը նաև արեց հեղափոխությունը, ու մեր արևմտյան Հայաստանի հողերը տվեց Թուրքիային։ Տեսեք, հիմա մեր դա ապատեղեկատվությունն է, չէ՞։ Մեղադրանքներ կա նաև ռուս խաղապահների հասցեին, հա, թե ինչու՞ չեք պաշտպանում, ձեր պատասխանատվության գոտի է եւ այլն, եւ այլն։ Իրենք հիմա մեղադրանքները ուղում են այդտեղ, իրենք շատ էին ուզում, որ այսինքն խաղապահներ լինեն ոչ թե ռուսական կողմը, այլ արևմտյան, այսինքն հարգելի հայրենակիցներ, դուք պետք է պատկերացնեք, ասենք արևմուտքի ռազմական դաշինքի ներկայացուցիչը Թուրքիան է, այսինքն արևմտյան ուժերը Հայաստանի ուզում են, որ Թուրքիայի դրոշը ծածանվեր ամբողջ Արցախում, նույն բանը ինչ Ադրբեջանի դրոշը, ինչ կապ ունի, կապիտուլացիոն պայմանագիրը համատեղ մշակել են Ալիևը եւ Փաշինյանը, Պուտինը չի մասնակցել դրա հետ, այսինքն ինչ է նշանակում, Պուտինը զուտ մասնակցել է որպես խաղաղապահ այդ զորքերի տեղակայման ծրագրի շրջանակներում, ու չի նշանակում, եթե Պուտինի զորքերը, այսինքն ռուսական խաղաղապահները գտնվում են այսօրվա Արցախում, իրենք պետք է կռվի մեջ մտնեն Ադրբեջանի հետ, ոչ, իրենք զսպող այդ ուժն են, որպեսի Ադրբեջանի զորքերը խաղաղ բնակիչների վրա ագրեսիա չցուցաբերեն, նրանք այդ զսպող ուժն են, ոչ թե իրենք մեր փոխարեն պետք է կռվեն, մենք պետք է, մեր զորքը պետք է մեր
մեր համար, մեր ժողովրդին պաշտպանի։ Մենք ասել ենք մի հանգրվանի, որտեղ ԵԱԿ-ը Մինսկի խումբ որպես այդպիսին այլևս չի գործում, եւ օրինակ, չգիտեմ, Ռուսաստանի նախագահի թիկունքի հետևում Շարլ Միշելի քավորությամբ քննարկվում է Հայաստանի եւ Ադրբեջանի դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հարցը։ Ի վերջո, այս ճանապարհով մենք ուր ենք հասնելու եւ արդյոք սա խաղաղության դարաշրջան է բերելու մեզ։ Նայեք, ի սկզբանե ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, չէ՞, այն տարիների Արցախի անկախության այդ ծրագրի, այդ տարիների քաղաքական այդ բոլոր անցումային փուլերը, որ հաղթահարվել էր, արդեն մտնում էր տարբեր եվրոպական երկրների ազգային ժողովների օրակարգ, որպեսզի ճանաչեն Արցախը որպես ինքնավար պետություն, այդ ամբողջը զրոյացրեց Նիկոլ Փաշինյան, չէ՞, ասաց, ահա, ու նույնն էլ արեցին նույն սասնա ծռերը, չէ՞, ժողովրդի մոտ այդ հասկացողությունը բերին, որ վերջ, Հայաստանը եւ վերջ։ Եթե Հայաստանը եւ վերջ, ուրեմն իրենք պետք է իրենց դիվանագիտական այնպեսի ճիշտ տեսլականով հանդես գային, որ նաեւ Արցախը Հայաստանի կազմում, նաեւ 102 բազաները պաշտպանային Արցախի, Արցախի Հայաստանի սահմանները գնալ դեպի Արցախի վերջ, Արցախի սահմաններ։ Եվ քանի որ դա չկարողացան իրենք անեն, իրենք պետք է միանշանակ անմիջապես ընդունեն հաջորդը, Արցախի անկախությունը ճանաչեն ու խնդրեն եւ Միացյալ Ազգերի կազմակերպությունային ազգերի լիգային իրենց խնդրանքով, իրենց պահանջով, որ այստեղ ինքնորոշվել է մի պետություն, որը միևնույն ժամանակ Սովետական Միությունից անկախացել է Հայաստանը, Ադրբեջանը, Ռուսաստանը, նաեւ Արցախը, չէ՞, նույն ձև ինչպես Ուկրաինան, մյուս պետությունները։ Հիմա դա եւս տարբերակ է, բայց այդ բոլոր դիվանագիտական այդ ձեռքբերումները փչացրած Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն հիմա թողել են բախտի քմահաճույքին։ Հիմա առիթից օգտվելով ես մի հատ կոչ եմ ուզում անել մեր Արցախի հայությանը։ Հարգելի հայրենակիցներ, արցախցիներ ջան, նայեք, հիմա ի՞նչն է խնդիրը։ Եթե դուք լուրը եք մնում, ոչինչ բան չեք անում, փաստորեն ձեր փոխարեն որոշում են տարբեր ազգեր, ասենք ով ուժեղ է, ինքն էլ կորոշի ձեր ճակատագիրը, եթե դուք ցույց չեք տալի դիմադրություն։ Այսինքն հիմա երեք տարբերակ կա Արցախի ճակատագիրը, արդեն Հայաստանին միանալը բացառվում է, քանի որ Հայաստանը արդեն կրված պետություն է, չէ՞, օկուպացրել է Թշնամին, այլ մեր իշխանությունը ձեն չեն կարում հանել։ Հիմա պետք է Արցախի ժողովուրդը դիմադրության արդյունքում որոշի, կամ սուսա մնում Արցախ դելիմիտացիայով, դեմարկացիայով Արցախը տալիս են Ալիևին, Ադրբեջանին, կամ հանրաքվե է արվում Արցախը միանում Ռուսաստանին, կամ Արցախը ճանաչվում է որպես պետություն, չէ՞։ Հիմա քանի որ Արցախը որպես պետություն ճանաչելը դա ոչ Թուրքիային է ձեռնտու, ոչ Ալիևին, դա իրանց համար մեռնելիք կլինի, քանի որ այդ բոլոր օկուպացված տարածքները պետքա վերադառնա եւ այնտեղից իրենք իրանց զորքը հեռացնեն, այն մյուս տարբերակը, որ միանա Ռուսաստանին, դա էլ իրանց ձեր չտալու։ Հիմա եթե ժողովրդը դիմադրություն ցույց չտա, լինելու է երրորդը, մնալու է Ադրբեջանի մեջ։ Հիմա հարգելի հայրենակիցներ, եթե դուք դուրս գաք փողոցները, դուք մի դիվանագիտական հնարք անենք, եկեք այսպեսի մի բան, դուք ստորագրահավաք անեք, որ միանում ենք Ռուսաստանին, սա միակ տարբերակն է, որ արևմուտքը, Եվրոպան, Եվրոմիությունը, Միացյալ Ազգերի կազմակերպությունը կզարթնի քնից, ասես ես ի՞նչ ա կատարվում։ Ռուսաստանը արդեն այնտեղ էլ ա ունենում իր տարածքները, իր տարածքային ամբողջականությունը գնում ա դեպի Արցախ, ու արդեն իրանք ուզած չուզած ճանաչելու են Արցախի անկախությունը։ Հասկանում եք, նոր օրակարգ ենք բերում ենք Եվրոմիացում։ Բայց պարոն Տերեսյան, ստացվում է, որ մենք Արցախին առաջարկում ենք, դու քո գլխի ճարը տես, այլևս Հայաստանը ձերքերը լվանում է։ Ձերքերը լվացել է այսպես թե այնպես։ Հայաստանի իշխանությունները վերջին անգամ երբ են եղել Արցախում։ Չեն եղել։ Ձերքերը լվացել են, քաշվել են, տվել են ռուսական խաղաղապահներին, իմ ամեն ինչը մեղքը գցում է ռուսական խաղաղապահների վրա։ Բրյուսելում 3 օր առաջ ի՞նչ պետք է աներ Նիկոլ Փաշինյանը, պետք է ասել, որ Արցախը օկուպացված է, Արցախի ժողովրդը վտանգի տակ են, Արցախի ինքնորոշումը չի ընդունվում, պետք է այդ բաները բարձրաձայնել, բայց ինքը սուսուփոս գնացել է մի բանել ռուս խաղաղապահներին ա մեղադրում, որ նայեք, բահալավ հետո ժողովուրդ ջան, ասենք 3 տարին անցավ, լրացավ այդ կապիտուլացիոն, այդ պայմանագիրը, ի՞նչ ա լինելու։
Մեխանիկորեն տանկերը ռուսական հետ են քաշվելու, Ադրբեջանը ուտի, բոլորը փախնեն գան Երևան։ Իսկ որքանով է ընդդիմությունը աջակցում Արցախին, ուղղակի դրոշներ տարբեր հրապարակներ։ Հիմա նայեք այդ դրոշների դրոշակռիվը։ Այդ դրոշակռիվը ես չեմ ընդունում, ճիշտ ասած, այդ դրոշնը այդ օրակարգա ժողովրդին շեղելու համար։ Հիմա նայեք, միակ տարբերակը դիմադրությունն է, միակ տարբերակը։ Դա ուլտրագլոբալիստների մոտ դա շատ իրանց համար վախենալու տարբերակ է, երբ որ ժողովուրդը դուրս է գալի փողոց դիմադրությունը ցույց տալիս, թե խաղաղ ակցիաների շնորհիվ, թե ոտք են կանգնում ու բոլոր ամբողջ ժողովուրդը փսախ փողոցները փակում, ասում են մենք ուզում ենք սենց խաղաղ ցույցի արդյունքում, բայց ամբողջ ազգը մի բուրա դառնում, մի բան ուզում։ Արդեն Արցախի գլոբալիստ իշխանությունները չենք թաքցնում, Արցախում ինչպես Հայաստանում նույն իշխանություններն են։ Նույն Նիկոլ Փաշինյանի դեմքով Արայք Հարությունյանն է, չէ՞ այնտեղ։ Արդեն Արայք Հարությունյանին կմնա մեկ քայլ կամ դիմի անկախության համար, որը չի անում, լռում են, չեն անում, ոչ մի բան չեն, իրանց համար դիմ ընտրություններ են անում։ Այսօր էլ ուրախ ուրախ հայտարարում են, որ սոս գյուղում, նայեք ինչ լավ արդեն պահպանողական կուսակցությունը կրել է, իրանց համար դա այնպես լուրջ օրակարգ է ազգային, չեն էլ ամաչում։ Արցախը հեսա մի քանի օրից կարող է դելիմիտացիա արդյունքում մնա Ադրբեջանին, իրանք սոս գյուղում ընտրություն են անում։ Հասկանում եք, դա ոնց որ ժողովրդին խափանքի մեջ են գցում։ Ժողովուրդը պետք է դիմադրություն ցույց տա, ինչպես 90-ականներին դիմադրություն ցույց տվեց, կարողացավ այսքան տարի խաղաղ ապրել, նույն ձև պետք է ցույց տա։ Բան չի մնում։ Արտախորհրդանական ուժերի հարավակը ցույց տվեց, որ ռեսուրսն այդքան է, հա, ըստ էության, մարդիկ համբերության բաժակը լցված, հավաքվում է 15,000 մոտավորապես թվով մարդիկ։ Այս ներուժով ինչ կարող ենք անել, որ չենք անում։ Հիմա նայեք, հարգելի հարգելիս, մեր մոտ հիմա ուրիշ խնդիր է, արտախորհրդարանական ուժերը ուրիշ են, խորհրդարանական ուժերը ուրիշ են, խորհրդարանական ուժերը արեցին այդ հանրահավաքը, բայց մենք այսօր ունենք Արցախի խնդիրը, Արցախում պետք է ժողովուրդը ոտքի կանգնի, սա Հայաստանում, եթե մենք ինչ-որ մի բան անենք, թե չանենք, Արցախում է կարևորը, այսօր թող այս նույն ուժերը գնան Արցախում անեն, Արցախն է կարևոր, Արցախից է սկսել եւ Արցախից է վերջանալու Հայաստանի պետականության սկիզբն ու վերջը։ Հասկանում եք, եթե քանի որ եթե դելիմիտացիան ստորագրվի, Արցախը մնա Ադրբեջանի կազմում, հաջորդը Պանթուրանի մյուս ծրագիրն է, այդ Միջանսկը ամբողջովին պետքա Միջանսկի ազդեցությունն ու տնորինումը լինի Թուրքիայի ձեռքում, նա մեղրի հետենց, այդ որ գծել են Սիրուն, գնացքները, ճանապարհները, երթուղային ամբողջ այդ իրենց շարասունները պետք է մեղրիով Սիրուն գնան հասնեն դեպի Նախիջևան։ Հասկանում եք, հաջորդը Սյունիքն ենք մենք կորցնելու։ Հիմա մեր դարպասները սկսվում է Արցախից, միշտ այդպես եղել։ Թուրքիա եկել է, դեմ է եղել դարպասները Արցախի ու այնտեղ կանգնել է, առաջ չի եկել։ Դրա համար մեզ միակ ելքը մեր Արցախում դիմադրություն ցույց տալն է, որպեսզի այս աշխարհաքաղաքական վիճակների ժամանակ մենք կարողանանք ճիշտ կողմորոշվենք։ Հիմա նայեք, երեք ընտրություններն էր Ֆրանսիայի, եկեք չմոռանանք, 44-օրյա պատերազմի ժամանակ Ֆրանսիայի նախագահն արդեն իրենց ազգային ժողով էր մտցրել անկախության օրակարգ, չէ՞, արդեն քիչ էր մնում ճանաչեին, բայց ինչի՞ չճանաչեցին։ Իսկ գուցե զուտ մեր ականջներն էին շոյում այդ հարցը, բայց օրակարգը կար, չէ՞, օրակարգը կա, ուրեմն նշանակում է դա ունի իրավական հիմքեր, իրավական հիմք ունի, կարող են Արցախի անկախությունը ճանաչել, բայց քանի որ այս կողմից ոչ մի պահանջ չկա, լռություն, ժողովրդի կողմից պահանջ չկա, ռազմաքաղաքական իշխանությունների կողմից չկա, իրենք ասում են խիմենք վատամար դուրս գանք Թուրքիային, խիմենք Թուրքիայի հետ մեր տնտեսական այդքան 80 միլիոն ժողովրդի հետ մեր տնտեսական հարաբերությունները փչացնենք, առանց այդ էլ մի անգամ փչացրեցինք մեծ եղեռնը, ընդունեցինք, չէ՞, ամրագրեցին իրենց սահմանադրությունով, ինչի երկրորդ անգամ փչացնենք։ Հիմա ի՞նչ է դուրս գալիս, որ քանի դեռ Ֆրանսիայում նույն օրակարգը կա ազգային ժողովում, ու երեկել ընտրությունները անցավ երկրորդ փուլ, ապրիլի 24-ին հաջորդ ընտրությունները, մենք կարող ենք այս ընթացքում նորից պարտադրել այդ նույն իրենց թիմով, նույն այդ օրակարգը բերեն նորից ազգային ժողով, ընդունեն դա։ Եթե բավականա մի պետություն Ֆրանսիայի նման ընդունի Արցախի անկախությունը,
Հե իրար հետևից գնալու բոլոր պետությունները ընդունում են։ Բայց այսօր պետության գլխին են մի իշխանություն, ով գնում է եւ Բրյուսելում բանակցություն մի հարցի շուրջ, որտեղ Արցախ բառն ընդհանրապես չկա։ Այո, բայց հենց այդ է։ Ինչ կարող են սպասել։ Հենց այդ է իրենց նպատակը, հենց այդ է, որպեսզի այդ հարցը փակվեր անգամ իրենց գրքերում, որ կարդում եք իրենց գրքում Նիկոլ Փաշինյան։ Իրանք Արցախը չեն ընդունում այդ մարտիկ։ Իրանց համար Արցախը չպետք է լինի, պետք է լինի Հայաստան, պետք է բոլոր Թուրքիայի բանաժները կատարեն, մի քիչ էլ փոքրանա Հայաստանը, ու տենց Հայաստանը լիբերալ արժեքներով, դեմոկրատ արժեքներով նորմալ իր համար իրանց մտածելով ըտենց զարգանա, առանց Արցախ, առանց Սյունիքի որոշ մասի։ Հիմա, բայց մեր ժողովուրդը ինչի համար է, որ պետք է զարթնի ռոպե առաջ դիմադրություն ցույց տամ, աշխարհակաղակական դիմադրություն։ Հիմա եթե անգամ Արայիկ Հարությունյանի դեմ դիմադրություն ակցիաներ արվի, դա ոչ մի բան չի փոխելու։ Պետք է այնտեղ ռոպե առաջ օրակարգ մտնի Արցախի հարցը, կամ մտնում է Ռուսաստանի կազմի մեջ, կամ դառնում է անկախ պետություն։ Եթե Ռուսաստանի կազմի մեջ մտնելու օրակարգ եղավ, միանգամից ամբողջ Եվրոպան խնդրելու է, որ դառնա անկախ պետություն։ Այդ դրոշը պաշտելու են, պաչելու են այդ դրոշը։ Հիմա որ դրոշի դեմ ներկում են, պղծում են, այնտեղ բաներ են անելու, պաչելու են, վերելու են պատվո Միացյալ Ազգերի կազմակերպությունում, կանգնացնեն, ասեն այս սահմաններից այս կոմյա թուրքը մտավ կսպանեն։ Իդե բևեռականներն ասում են, մենք ներկում էինք զուտ, այսպես ասած, հայտարելով, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, այսինքն այն ինչ որ ասում է ընդդիմությունը։ Բայց այդ օրակարգը չի լինի, չի կարող լինի, աշխարհը չի ընդունում դա։ Հասկանում եք, աշխարհի համար կարևորը իրանց համար այսօր իրանց նավթամուղը անխափան գնա հասնի Եվրոպա։ Բաքվից գնա հասնի դեպի Թբիլիսիով, Ջայհանով գնա հասնի Եվրոպա։ Իրանց միտքը հետ է, իրանց ուզածը հետ է։ Ալիևին քնքշեն, Ալիևին ասեն, «Վայ դու պոպուշես, ապրես ոնց ուզես»։ Ուզում ես Արցախն էլ քեզ, ուզում ես Սյունիքն էլ քեզ, մենակ այդ այլընտրանքային գազն ու նավթը հասնի տեղ։ Հիմա մեր ժողովուրդը պետքա դիմադրի։ Ընդ մեր ժողովուրդը ձեն չի հանում, նրանք էլ ասում են, ախպեր, դուք սուս եք, ուրեմն նշանակում է, դուք համաձայն եք ապրեք Ալիևի ենթակայության տակ։ Ինչպես եք տեսնում լուծման ելք, որպես միանալ, այսպես ասած, միութենական պետությանը, հա, Ռուսաստան Բելարուս, ինչպես եք վերաբերում այս Հայաստանի միացումը, Հայաստանի միացումը միանշանակ պետք է, քանի որ Հայաստանը մենակ այդ դեպքում կլինի ավելի հզոր, տնտեսապես հզոր եւ ներդրումներ կգան։ Քանի որ 4 տարի շարունակ մենք տեսանք, ոչ մի ներդրում արևմուտքից չեկավ, բայց փոխարենը արևմուտքը 5 միլիարդ դոլարի մենակ ներդրում արել Բաքվի կողքը մեծ քաղաքա սարքում։ Հասկանու՞մ եք, արևմուտքի այսօրվա օրակարգի մեջ Հայաստան չի մտնում։ Անգամ 1 ամիս առաջ ինչ արեց Եվրոմիությունը 2 միլիարդ եվրո հատկացրեց Ադրբեջանին որպես փողօգնություն։ Որպես պատերազմում շատ գումար ծախսած խեղճ պետություն իրանց համար, իրանք գումար հատկացրին, բայց մեզ չէ։ Ինչ է դա նշանակում, որ մենք արևմուտքի օրակարգում չկանք։ Իրանց համար անգամ Հայաստանը չլինի, իրանց գլխացավանքից հեռու։ Վերջանա այս թեման։ Պետքա որպես սուբյեկտ լինելով Ռուսաստանի հետ, ինչպես Բելարուսյան, այսօր Բելարուսյան չէ միութենական կազմի մեջ է, ունի իր դրոշը, իր գերբը, ոչ մի խնդիր, իր տարածքային ամբողջականությունը, սուբյեկտը նորմալ է, ոչ մի խնդիր չունի։ Նույնիսկ կարող ենք մենք լինել, նույնիսկ կարող է Արցախը լինել։ Բայց սա շատ ցավոտ են ընդունում Տիգրան Խզմալյանները, Դավիթ Սարյանները, իրանք ուղղվում են այդ արևմտյան այդ դուք ամիսներ, 1 ամիս առաջ ես կարդացի ձեր թերթում, դուք շատ հետաքրքիր բացահայտում էիք արել, չէ՞, որ ՆԴ-ը մոտ 170,000 դոլար, չէ՞, գումար էր հատկացրել, որ այդ արևմտյան այդ գործակալական ցանցերին որպես օգնություն, որպեսի գեներացնեն հակառուսական այդ տրամադրությունները Հայաստանում, չէ՞, դա էր նպատակը, չէ՞, ինչի համար այդ մեծ գումարներ գալիս էտեղ։ Ինչի համար վերջի 20 տարին, օրինակ Սորոսի հիմնադրամը 270 միլիոն դոլար ներդրում արել Հայաստանում։ Զուտ դրա համար, որպեսի գեներացնի այդ ատելությունը, այդ ժամանակ իրանց նման ռեժիսոր, երգիչ, ինչ որ այդպես դերասանով մի քիչ հանրայիններ, ով գնացել ասելա, «Վայ, ես հակառուսական բաներ կանեմ»։ Ասելան, «Ան, մի հատ հակը բացի, էսի քեզ
նախնական 100 000 դոլար, հետո կսկսենք ամիսը 10 000 տալ, սկսի աշխատել։ Իդեպ հայտնի սորոսականները 3 հայտնվել էին Սյունիքում, ըստ ձեզ ինչ հետևանք կարող է սա ունենալ այս շրջանում։ Շատ ցավալի է, Սյունիքը վտանգված է, միանշանակ Սյունիքը այսօր այն պայթունա վտանգ իրավիճակի մեջ է, եթե 44-օրյա պատերազմի ժամանակ հենց արևմտյան այդ ձեր ասած իրանց ծրագրերը այդ արևմտյան գործակալական ցանցի իրականացվել ու 102 բազաները չլինեին Սյունիքում, հենց միանգամից Ադրբեջանը թուրքական դրոշներով մտնելու էր մեզ կտրեր Պարսկաստանից, Սյունիքը ամբողջությամբ վերցներ, 102 բազաների վախից չկարողացան իրանք առաջ գալ։ Հիմա իրանց այդ մեծ հիմնական ծրագիրը, որ ուներ ենթատեքստ, երկրորդ փուլ ուներ, իրանք չկարողացան դա անել, իրանք կարողացան մենակ 70%-ով իրագործեն, այսինքն Արցախի 70%-ը տվեցին մեր թշնամիներին, չկարողացան 30%-ն էլ տան։ Ինչի համար մտածված իրանք, օրինակ Ստեփանակերտի կառավարության շենքը չէին ռմբակոծում, որ վաղը գալու էին իրանք այդտեղ նստեին, իրանց ծրագիրը դա էր, մեկ էլ նորից միլիոններ չծախսեին, նորից Ստեփանակերտ սարքեին, միակ ծրագիրը դա էր, քանի որ օդը բացել էին, չէին պաշտպանում մեր հակաօդայինները, չէին աշխատում, ինչ էր նշանակում, որ մենք ներքուստ ունեինք մեր դավաճանները, բացի այդ մեզ ծրագիր էր իրականացվում համաշխարհային։ Պարոն Տերեսյան, այս աշխարհախաղաղական և արցախյան խնդիրների զարգացման ֆոնին լուսանցքում է մնացել քաղաքային խնդիրները, դուք տևական ժամանակ զբաղվել եք դրանով, ներկայանալով որպես անդրանքային քաղաքապետան նախաձեռնության համահիմնադիր, ինչ իրավիճակ ունենք այսօր քաղաքում և ինչ կարելի է սպասել այստեղ, հա, հաշվի առնելով նաև այն, որ արդեն իսկ ուրվագծվում է նոր քաղաքապետի թեկնածուն, Տիգրան Ավինյանն է լինելու և ընտրությունները մոտենում են, բայց մենք դեռ 2019 թվականից վերլուծելով հասկացանք, որ իրենց բոլոր նախընտրական քարոզարշավի կետերը սուտ են և շինծու են, և իրենք ոչ մի բան չեն անում, մենք սպասեցինք, սկսեցինք ուսումնասիրել, նայեցինք, ոչ մի ծրագիր չեն իրականացնում Երևան քաղաքի բարելավման հետ կապված, և սկսեցինք մեր ակցիաները, դուք գիտեք, ակցիան թե աղբահանության, թե տրանսպորտի, թե վերելակների, ամբողջ հսկա մի բյուջե ունի Երևան քաղաքի բյուջեն, համանքային բյուջեն, որը Հայաստանի բյուջեից հետ կախված չի, տեղական ինքնակառավարման մարմինների հավաքած գումարներն է գալիս այնտեղ, որ գույքա հարկեր, մեքենայի հարկեր, տարբեր տեսակի հարկերի արդյունքում է հավաքվում, և միշտ ինքնահավաքվող բյուջեյա, և այդ բյուջեի շրջանակներում բոլոր իրենց նախընտրական խոստումները պետք է կատարեին, բայց չկատարեցին, խաբեցին ժողովրդին, փաստացի դրա արդյունքում մենք ստեղծեցինք այլընտրանքային քաղաքապետարան նախաձեռնությունը Սոնա Աղիկյանի հետ միասին, և սկսեցինք ժողովրդին բացատրել, զարթնացնել, որ ժողովուրդ ջան, նայեք, չի լինում, ձեր առօրյան ձեր կենցաղը չի բարելավում, փոխարենը մի բան էլ վատանում է, դուք նույն ձև շախմատի դիտարաս տրանսպորտների մեջ եք կռանում, մեր շնորհիվ նոր մի 5-6 հատ ավտոբուս այդքան բարձրաձայնելու արդյունքում նոր մի քիչ ավտոբուսներ բերեցին, թե չէ դա էլ չէին անում, փոխարենը ինչ էին անում, այդ գումարի, ինչու նշեցի այդ գումարը, չէ, բյուջեն, բյուջեով իրենք իրենց համար պարգևավճարներ էին բաժանում, տարբեր տեսակի ծախսեր էին անում և պարգևավճարների տեսքով ու բյուջեի դեֆիցիտով գնում էին հաջորդ տարի, չեն կատարում ծրագրերը, դեֆիցիտեր առաջանում, գնում էին հաջորդ տարի։ Դա Հայկ Մարությանի ղեկավարման շրջանում։ Հայկ Մարությանի ղեկավարման շրջանում, այո, բայց հիմա նոր քաղաքապետը եկել է և ոչ մի բան չի շարունակում, ոչ մի բան չի անգործություն։ Մեկ օրինակ բերեմ, որ թող մեր դիտողները նայեն, տեսնեն և փաստը կա, դեկտեմբեր ամսին դիմել եմ շինթույլտվության համար, անցյալ տարի դեկտեմբերին, 10-15 օրվա ընթացքում իրենք պետք է պատասխանը տան, ԱՊԶ-ը կոչվում, ԱՊԶ-ն պետք է իրենք ինձ տան, կամ մերժում են 15 օրվա ընթացքում, մաքսիմում 15 օրա, 10-15 օր, կամ մերժում են, կամ ասում են, որ այս կետերը չի համապատասխանում, ուղեք հետ բերեք, ուրեմն ուղիղ դեկտեմբերից ապրիլի 1, նայ քանի ամիս հետո ապրիլի 1-ին ինձ պատասխանը գալի, որ հարկայնությունը չի համապատասխանում տվյալ տարածքին, դուք չեք կարող ասեք հարկայնությունը չի համապատասխանում, մեկ հարկ ցածր արեմ, ասենք 10 օր հետո, չէ, 10 օրվա ընթացքում ասեք, ոչ թե պահեիք հունվար, փետրվար, մարտ, ապրիլի 1-ին նոր ասեք,
ձեռ են առնում, դա ի՞նչ է նշանակում, չեն աշխատում։ Բացի այն, որ չեն աշխատում, չունեն իրենք քաղաքական կամք, որ ժողովրդի կենցաղը բարելավի միջը։ Չէ՞ որ այդ իմ շինարարությունով աշխատատեղեր էր լինելու այդտեղ, բազում աշխատատեղեր, մոտ 100-120 ընտանիք կունենային աշխատանք, չեն արտագաղթի, թեկուզ ժամանակավորապես, բայց կաշխատեն, չէ՞։ Աշխատանք էր գալիս Հայաստան։ Բայց իրենք հիմա նորից ես անցավ ժամանակ, նորից ես դիմել եմ, մեկ հարցած եմ, հիմա արդեն 10 օր է, նորից պատասխան չկա։ Դիմում եմ, դե մենք ասենք անպայման զանգում ենք, չեն պատասխանում, միշտ անհասանելի է, զանգերին չեն պատասխանում, ի՞նչ է նշանակում, անգործունի են, չեն աշխատում, կամ կոռուպցիա կա, կամ ինչ-որ մտածում են, ես ինչ-որ ձևերով մարդ գտնեմ մեջտեղ, մարդ խառնեմ ինչ-որ բանով, կարամ, չէ, ենթադրեմ, կոռուպցիա կա, չէ, այդտեղ, կարամ ենթադրեմ, ինչու ոչ, եթե դեկտեմբերից մինչև այսօր մերժում են, հա ձգձգում են արհեստական, մի բան կա, չէ, օրենքի սահմաններում ասեք, խնդրեմ, հարգելի դիմող, այս կետը վերացրած սենց արա, բերք ընդունենք, օրենքի սահմաններում, բայց արհեստական ձգձգվումը, այսօր քաղաքապետարանի ամբողջ աշխատակազմը թերանում է, նորմալ չի աշխատում, պետք է անպայման սեպտեմբերի ընտրություններին գան նոր իշխանություններ։ Իդեմս Տիգրան Ավինյանի նոր իշխանություն, այսպես ասած։ Ոչ, Տիգրան Ավինյանը, թե Նիկոլ Փաշինյանը, թե Հայկ Մարությանը, թե բոլորը, ես նշեցի, գլոբալիստական այդ հեղափոխական ուժերը բոլորը նույնն են, նույն ծրագիրն է իրենց համար, Հայաստանը սենց պահենք քաոսի մեջ, սաղից բոլորից դատեն, լրացնեն, ու սենց երկիրը պառակտեն, ինչ անում էսօր, նույն ձեր ասած բևեռականները, էլի այդ ժողովրդին իրար հանում, նայք հիմա դրոշի համար, չէ՞, հրանում են քաղաքացիական պատերազմ, բախումներ քաղաքացիական, չէ՞, ձուտ դրոշի համար, մենք դաշնակցականները դնեն, իրան գնան ներկեն, նույն բանն է, պառակտեն հայ ազգին, որպեսզի մի բուրջ չդառնա, մի ծրագիր չիրագործի, չկարողանա պայքարել, դա է իրանց նպատակը, այդ գլոբալիստների, ուլտրագլոբալիստների միակ նպատակը մեր նման երկրներում, մոնոլիթ երկրներում ստեղծեն պառակտում, քաոս, որ իրանք այդ քաոսի մեջ կարողանան իշխան։ Ազգի դիմադրողականությունը ինչքան կարող է դիմանալ, ինչքան է ձգել։ Ազգի դիմադրողականությունը իջացրել են դրա արդյունքում, այդ պառակտման արդյունքում, սևերի, սպիտակների, հարևանը հարևանի հետաթշնամին, այդ բոլորը հազարավոր կուսակցություններ են բացել։ Ով գնա հիմա այդ արևմտյան ֆոնդերին ասի, ես մի հատ կուսակցություն եմ ուզում բացեմ, 100 հոգի մարդ ունեմ, ինձ դեմոկրատական այդ լիբերալ դեմոկրատական արժեքներն եմ փայփայում, հականախկիններին կխոսամ, հակառուսական կխոսամ, դավայ դու մեր աղբերն ես, արի մի հատ էլ դու բացի, այդ է Հայաստանում, որպեսզի պառակտեն 170 կուսակցում մի երկրում, դա է միակ տարբերակը, որ իրանք ուզում են Հայաստանը այսպես պառակտված լինի, քաոս լինի, իրանք էլ իշխան։ Պարոն, ես այն ամեն դեպքում Հայաստանում ինչ էլ կատարվի, ըստ էության փոխկապակցված է նաև աշխարհակահաղաղական, հա, այն զարգացումների հետ, որտեղ են ունենում, բոլորի ուշադրությունը սևեռված է Ուկրաինայում տեղի ունեցող պատերազմի վրա։ Ինչ էի վերջո սպասվում և ինչու այսքան ձգվեց ձեր գնահատմամբ և ինչ հետևանքներ այն կարող է ունենալ մեզ համար։ Այո, ճիշտ հարց է եւ տեղին հարց է, որը շատ-շատ կապված է մեր երկրի հետ, հաջորդը կլինի արդյոք Հայաստանում, թե ոչ, դա կախված է հենց Ուկրաինայի պատերազմի հանգուցալուծումից, այսինքն ինչ եղավ, որ արևմուտքը հրարեց այս պատերազմը, մինչև այսօր արևմուտքը ֆինանսավորում է այս պատերազմը եւ արևմուտքի միակ իրենց ծրագիրը այն էր, որ Ռուսաստանը վերջնականապես կտրի նախկին ԽՍՀՄ երկրներից թողի մենակ։ Հիմա ինչն էր այստեղ խնդիրը, որ իրանց մոտ սա է միակ լոզունգը, որ մենք ձեզ զենքով կօգնենք, Ուկրաինա Զելենսկի, դու մինչև վերջի ուկրաինացի զինվորը կռվի Ռուսաստանի դեմ։ Իսկ Ռուսաստանի համար, Պուտինի համար միակ խնդիրը ռազմաքաղաքական իշխանություններին գահնկեց անելն է, քանի որ ինքը շատ լավ գիտի, որ բոլորս էլ գիտենք, Ուկրաինայի ապրող խաղաղ բնակիչները նույն ռուս ազգն է, ռուս էթնոսն է, եւ հիմա ռազմաքաղաքական իշխանությունները Ուկրաինայի օգտագործում են որպես կենթանի թիրախ, վահան են օգտագործում ժողովրդին Ռուսաստանի դեմ եւ թաքնվում են բենդերները, թաքնվում են ժողովրդի հետևում, թիկունքում, ինչա նշանակում, որ դրա համար պատերազմը երկարում է, արհեստական երկարում է, իսկ եթե լոպե առաջ այնտեղ պատերազմը
վերջանա ի օգուտ Ռուսաստանի, մենք կարողանանք հա Արցախի հարցը լուծել։ Իրար հետ կապակցված է։ Ռուսաստանի ազդեցությունը նախքին ԽՍՀՄ երկրներում կբերի նաև տարածաշրջանում խաղաղություն ի օգուտ Հայաստանի։ Այդ է այսինքն, որքան ենք մենք որպես ռազմավարական դաշնակցի պես մեզ պահում այս պատերազմում, հաշվի առնելով նաև այն, որ վերջերս ՄԱԿ-ի մարդու իրավունքների կոմիտեի, հա, հանձնաժողովում, երբ Ռուսաստանի անդամակցությունը դադարեցնելու հարցներ քննարկվում, այս բանը ձևներ Հայաստանը եւ Ադրբեջանը չեն քվյարկում, պարզապես չեզոք դիրք են գրավում։ Մեր չեզոքությունը ինչպես է գնահատվում։ Հենց մենք հաղորդման սկզբում ասացինք, որ այսօրվա իշխանությունների միակ նպատակն է ՀԱՊԿ-ից դուրս գալը, ԵԱՏՄ-ի շրջանակներից դուրս գալը եւ Հայաստանը մեկուսացնելը, չէ՞։ Ու հիմա իրենք իրենց ոնց որ առաքելությունը շարունակում են։ Չեն ճիշտ դրսևորում որպես ռազմավարական գործընկեր։ Հենց դա բերում է այսօրվա այս մեր մեծ խնդրին, որ վաղը մյուս օրը, եթե հանկարծ Աստված չանի, Ռուսաստանը պարտվի կամ թուլանա, միանգամից այն կողմից Թուրքիան եւ Ադրբեջանը նորից հարձակվելու են, նորից ֆրոնտ են բացելու, քանի որ հենց Ուկրաինայի իշխանությունները ռազմակառակական իրենք կոչերով հանդես եկան, չէ՞, որ դուք հարձակվեք Արցախի վրա, չէ՞, բացեք երկրորդ ճակատ։ Բայց հիմա նայեք, խորամանկ կա Թուրքիան, Թուրքիան սպասում է, Ռուսաստանը կպարտվի, թե Ռուսաստանը կհաղթի այս պատերազմում։ Իր դիրքը կարողանա այս տարածաշրջանում ունենալ, թե ոչ։ Հենց տեսավ Ռուսաստանը պարտվեց, միանգամից բացի այդ, ինչի համար Ռուսաստանը մտավ այս պատերազմի մեջ։ Դեռ պատերազմի հենց 3 օր հետո շատ հետաքրքիր մի հաղորդում դիտեցի Ամերիկայի Չիկագոյի համալսարանի դոկտոր պրոֆեսոր քաղաքագիտության Ջորջ Միրմիրշայմերը շատ լուրջ վերլուծություն արեց, մոտ 25 րոպե խոսեց եւ ամբողջ պատերազմի մեղավորությունը բարձեց ԱՄՆ-ի իշխանության եւ արևմուտքի վրա։ Շատը կենտրոնացրել էր ԱՄՆ-ի, քանի որ ես հասկացա, չէր ուզում Մեծ Բրիտանիան եւս այդտեղ մեղադրել, ազդեցության գոտի կար իր վրա գուցե, եւ ինքը ասաց, որ ինչի համար Ռուսաստանը այս պատերազմին գնաց, քանի որ արդեն Ռուսաստանի համար զուտ գոյաբանական խնդիր էր առաջացել, քանի որ ասաց այս Ուկրաինայի իշխանությունները Էրդողանի հետ, չէ՞, չէ՞ որ անցյալ տարի Էրդողանին ընդունեցին, պատվոշքանշաններ տվեցին, պատվոգրեր տվեցին եւ Էրդողանը խոսքեր տալիս, որ նայեք Ղրիմը ես ձեր տեղը կազատագրեմ, Ղրիմը ՆԱՏՕ-ի զորքերը կբերենք, արդեն գոյաբանական խնդիր էր Ռուսաստանին, քանի որ ՆԱՏՕ-ի զորքերը գալիս էին հենց Ռուսաստանի սահմանի բերան, այդ լաբորատորիաները, այդ բոլոր տեսակի կենսաբանական զենքերի արտադրության այդ օջախները դառնում էին հենց անմիջապես Ռուսաստանի կողքը։ Հենց դրա համար շատ լավ Միրշայմերը վերլուծություն արեց եւ մեղադրեց ԱՄՆ-ին։ Եվ ասաց ԱՄՆ-ն պետք է հեռու մնա եւ չվերցնի ձողիկը եւ մցնի արջի աչքը։ Դա շատ լավ համատություն արեց, որ զորով Ուկրաինան արևմուտքը Ուկրաինայի տեսքով սկսեց արջի աչքը փորել եւ այս արդյունքում մեղավորը ճանաչեց ԱՄՆ-ին։ Այսինքն արևմուտքի։ Այդքանից հետո ինչպես հասկանալ, որ Ուկրաինայի, հա, ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը, այսպես ասած, հրահրում է, որ Ադրբեջանը կրկին հարձակվի Արցախի վրա, ազգային ժողովը խրախուսում է նույն բախումները Արցախում, բայց այդքանից հետո Հայաստանում դեռ Ուկրաինայի դրոշներն են հայտնվում եւ իաջակցության ակցիաներ։ Դա 2018 թվականի նույն օրակարգն է Հայաստանում։ Հակառուսական իշխանություններ Հայաստանը Ռուսաստանից կտրելու քաղաքական Չէ՞ որ իրենք մի թիմ էին, տարբեր անուններով մի թիմ են, ես հաղորդման սկզբում ասացի, նույն ծռերը, նույն Զարուհին, նույն ԿՊ, նույն Արամ Սարգսյանը, բոլորը մի թիմ էր, իրենք այդ թիմով, Լուսավորի Մարուկյանը, բոլորը իրենք մի թիմով եկել էին իշխանություն, հետո որ ազգային ժողով մտան, իրենք այնտեղ ընդդիմություն չէր, այնտեղ իրենք բոլորով մի թիմ էին, ընդդիմություն չկար ոչ ազգային ժողովում, ոչ քաղաքապետարանում, ընդդիմություն չկար։ Դա համար մենք այլընտրանքային քաղաքապետարանի շրջանակներում, երբ որ բարձրաձայնում էինք, ասում ենք, լավ, մի հատ գոնե ընդդիմությունից մի հատ ավականի գա լուսաբանի, չէին գալիս ոչ մեկ։ Հասկանեք, դա քանի որ այնտեղ ընդդիմություն չկար։ Մի հետո մենք հասկացանք, որ դա մի մեծ ծրագրի շրջանակներում իրանք իրանցով եկել են իշխանության։ Այսինքն իրանք են։ Հիմա նույնը այդ ծրագիրը շարունակում են, որպեսզի հանկարծ մի բան լինի, հանկարծ
Նիկոլ Փաշինյանի հետ, ինչ-որ առողջական կամ ինչ-որ մի բան լինի, ինքը մի անգամից մեկ այլ թեկնածու գա իշխանության, հակառուսական մեկ այլ թեկա։ Քանի Ռուսաստանը չի լուծել այս տարածաշրջանում իր բոլոր խնդիրները արևմուտքի հետ, չէ՞ որ ինքը նաև Բայդենին ժամանակ տվեց, չէ՞, ապառազմականացնել նախկին ԽՍՀՄ տարածքների բոլոր իրենց այդ զորամիավորումները հեռու տանել ԽՍՀՄ տարածքներից, բայց Բայդենը չարեց դա, մի բան էլ ուղարկեց Ուկրաինա, չէ՞, զորամիավորումներ, դա նշանակում է, որ պատերազմը դեռ առջևում է, տարածաշրջանը խաղաղ չի, այդ կեղծ օրակարգը խաղաղությունը, մենք պետք է միշտ պատրաստ լինենք պատերազմին։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից։ Շնորհակալություն։